սպասել այս իրավական գործընթացից հետո, արդյոք հայր Քոչարյան, Ռոբերտ Քոչարյանի հետ կապված եւս սպասում եք, այսինքն սպասելի էր ամեն դեպքում, բայց Քոչարյանի դեպքում, Ռոբերտ Քոչարյանի դեպքում եւս նման որոշում եք ակնկալում։ Տեսեք, ասացիք իրավական գործընթաց, բայց այստեղ իրավական գործընթաց չկա։ Կա մի հոգու ցուցում, բացահայտ, լկտի, ապօրինի, որին ուղղակի հանցակից են դառնում նաև այսպես իրավապահ եւ դատական համակարգի շատ մասնակիցներ, որտեւ իրավական բացարձակ ոչինչ չկա։ Գործը հարուցված է 2018 թվականից, ոչ մի նոր բան չկա այս գործում, ուղղակի կա ցուցում, այսպես թքել, կպցնել, ինչ որ բան փորձել ստանալ, բանի հանրային հեռուստատեսության համար ու տարբեր կայքերի համար ռեպորտաժներ ստանալ, որովհետև գործի հիմքում ոչինչ չկա։ Մնացած այո, կալանքը եղավ եւ դրանից բացի շատ ուրիշ մարդկանց են կալանավորել, որ դուք պատկերացրեք, օրինակ, այդ գործով մի հատ ընտանիք կա, որտեղից 4 անդամի տարել են կալանքի, շատ տարիքով մարդ, իր կինը, երկու աղջիկները, այո։ Փաստորեն մենակ այդ մարդուն, Արամայիս Ոսկանյանին տնային կալանք են տվել, իսկ կնոջը կալանք են տվել եւ երկու աղջիկներին երկամսյա կալանք են տվել, նույնիսկ այն դեպքում, որ աղջիկներից մեկը ամուսին չունի, ունի 3 երեխա, որից երկուսը անչափահաս։ Ու այս կնոջը տարել են կալանքի։ Գիտեք, այն ապշում ես ուղղակի, ոնց կարա, ասենք, նույն քննիչը նման միջնորդությամբ անգամ մտնի դատարան, ու դատարանն էլ լինելով, չգիտեմ, հայ, տղամարդ, չգիտես ոնց ասես, որոշի, որ այդ չէ, անպայման պետք է այդ մարդը լինի բանտում։ Ասենք, ինչ չէր կարա տնային կալանքի մեջ լիներ, եթե անգամ այսպես իրավական այդ շղարշը տալիս են։ Չգիտեմ, ես օրինակ չգիտեմ այդ երեխեքին ով պետք է պահի։ Պատկերացնում եք, չէ՞, քուրն էլ ա փաստորեն կալանքի մեջ, մայրն էլ ա կալանքի մեջ, հա։ Հիմա ձեզ կասեն, այդքան փող ունենք, կօգնենք։ Ինչ, ասիկեն երեխեքը մայր չունեն, մենք գնանք այդ երեխեքին մայր, ինչ, մայր ջան, ինչ ասելու բան է, էլի։ Չէ։ Պարոն Քոչարյան, այսինքն կոնկրետ, էլի քանի անձ կա կալանավորված, հա, այս պահի դրությամբ, ովքեր վարույթ ու Թիվը չգիտեմ, առնվազն 4 է տեղ, եղբայրս ա, մի քանի տնօրեն կա, ոնց որ մի 5-6 առնվազն էլի, այս պահին այսպես ինֆորմացիան ամբողջական չունեմ էլ։ Դեռ հիվանդ։